պետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը կարող է հարատվել միայն նրա քաղաքացիների պետություն ունենալու կամքի արգայության վրա, այսինքն պետությունը հիմնվում է սովորաբար առավելևս հանրապետությունը, ժողովրդավարական պետությունը հիմնվում է պետություն ունենալու քաղաքացիական կամքի վրա։ Եվ սա մի ինստիտուտ է, որը հենց այդ կամքի արձանագրումն է, որ քաղաքացին ըստ էության այս եւ մի շարք այլ ինստիտուտներով արձանագրում է պետություն ունենալու իր կամքը, եւ սա չափազանց կարեւոր է։ Ես եթե մենք այս առումով մի քանի որոշումներ ենք կայացրել կարևոր, այդ առումով ուզում եմ հիշեցնել նաև անշարժ գույքի հարկի հետ կապված օրենքը, որտեղ մենք պարզ է, շատ մեծ քննարկում եղավ, բայց ես մի նրբության վրա եմ ուզում էլի մեր բոլորի ուշադրությունը հիմնվել։ Օրինակ, մինչև նախորդ տարվա բարեփոխումները անշարժ գույքի հարկի համակարգում կարշեմ, որից ներքև գույքահարկ չէր վճարվում։ Մենք քաղաքական որոշում կայացրեցինք, ասենք, որ եթե մարդու գույքահարկը տարեկան 100 դրամ է, այդ 100 դրամը քաղաքացին թող վճարի եւ պետք է վճարի։ Այդ 100 դրամը իր կյանքը հաստատ չի վատացնելու եւ պետական բյուջեին էլ բան չի տալու։ Բայց դա արտահայտություն է լինելու պետություն ունենալու քաղաքացու կամքի։ Ստեղծելու է կապ, որ ես քաղաքաց եմ, ես ունեմ պետություն, պետությունը իմ հանդեպ ունի պարտավորություններ եւ ես պետության հանդեպ ունեմ պարտավորություններ եւ ունեմ իրավունքներ, որոնք պետք է պաշտպանված լինեն պետության կողմից։ Սա շատ ավելի խորը եւ շատ ավելի համապարփակ որոշում է եւ ես ուրախ եմ, որ մենք այս որոշումը կայացնում ենք։ Իհարկե քաղաքական կամքի բացակայություն կամ սակավություն չկար, շատ բարդ համակարգ է եւ իրեն պետք է շատ լավ նախագծել, ինչպես տեսակ դեռ հլա էլի հարցեր կան, որ պիտի պարզաբանվեն եւ դրա մեջ ոչ մի պրոբլեմ չկա, մենք անհավանդ փուլային եղանակով է համակարգը ներդրվում եւ մենք պետք է այդ համակարգը այո հետեւականորեն ներդնենք եւ պետք է կոնսոլիդացնենք քաղաքական եւ քաղաքացիական կամքը, որը պետք է արտահայտվի այդ թվում պետական բյուջեի եկամուտների աճով, որը պետք է արտահայտվի նաև թափանցիկությամբ, որը պետք է արտահայտվի նաև հաշվետվողականությամբ, եւ ինչպես պետությունը, պետական իշխանության ներկայացուցիչները ունեն բնականաբար շատ ավելի մեծ եւ շատ ավելի լայն հաշվետվողականությամբ պատասխանատվություն քաղաքացիների եւ պետության առաջ, քաղաքացիները ոչ այդքան համապարփակ եւ ոչ այդքան խիստ նույնպես ունեն այդ պատասխանատվությունը, եւ սա էլի եմ ասում, պետություն ունենալու քաղաքացիական կամքի ինստիտուցիոնալ արտահայտություններից մեկն է։